Ես պետք է սկսեմ իմ ելույթը այսօրվա գլխավոր տնօրենի բացման խոսքում նշված կարևոր թեմաներին հղում անելուց իմ մեծ տղան 17 տարեկան է եւ երբ որ ես հարցնում եմ ինչ ես մտածում արհեստական բանականության մասին, ինքը պատասխանում է, որ ինքը շատ վախեցած է այն զարգացումներից, որը այսօր տեղի է ունենում։ Goldman Sachs-ը վերջերս կանխատեսել էր, որ մոտ ապագայում 300 միլիոն աշխատատեղ կվերանան կամ կփոխարինվեն թվային աշխատողներով, ՏՀԶԿ-ն համարում է, որ աշխարհում այս բանի գոյություն ունեցող աշխատատեղերի 27%-ը բարձր ռիսկի զոնայում են գտնվում։ Տարբեր երկրներ, տարբեր խոշոր ընկերություններ, տնտեսություններ փորձում են հասկանալ, թե ոնց պետք է արհեստական բանականությունը տեղավորվի այսօրվա իրականության մեջ եւ ինչպես կփոփոխվի աշխատաշուկան եւ հետեւաբար սոցիալական իրավիճակը դրա հետևանքով։ Կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի մանրամասն ուսումնասիրվի եւ հնարավորինս արագ ձևափոխվի մեր պատկերացումները այդ թվում սոցիալական արդարության մասին, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել այսօրվա մարտահրավերներին եւ նաեւ օգտվենք այն հնարավորություններից, որոնք որ գոյանում են։ Մյուս կարևոր բանը, որ պետք է նշեմ, դա բարձր տնտեսական աճի պայմաններում սոցիալական արդարության պահպանումն է։ Գիտեք, որ Հայաստանը վերջին 2 տարիներին գտնվում է բարձր տնտեսական աճի զոնայում եւ համարվում է աշխարհում 10 ամենաարագ աճող տնտեսություններից մեկը, թե անցած տարի, թե այս տարի, ըստ Արժույթի միջազգային հիմնադրամի տվյալների, բայց միևնույն ժամանակ այս բարձր տնտեսական աճը շատ տրամաբանորեն ուղեկցվում է համեմատաբար բարձր գնաճային ֆոնով եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք մեր աշխատանքի արդյունքում այնպես անենք, որ բարձր տնտեսական աճը որևէ պարագայում չհանգեցնի աղքատության ավելացմանը։ Ես պետք է ուրախությամբ նշեմ, որ չնայած Համաշխարհային բանկի զգուշացումներին, ես կասեի ահազանգներին, առայն որ 2022 թվականի վերջին մեր աղքատությունը կարող էր աճել 26.5%-ից մինչև 39.6%, մեզ այնուամենայնիվ հաջողվեց համատեղ եւ բավական սինխրոն աշխատանքի արդյունքում այս բարձր տնտեսական աճի պայմաններում ոչ միայն չթողնել, որպեսզի աղքատությունը աճի, այլև նվազեցնել այն, ինչ շատ կարևոր եմ համարում, վստահ եմ, որ այս տարվա արդյունքներով, երբ ունենք բարձր տնտեսական աճ, բայց համեմատաբար ցածր գնաճ, մենք կունենանք աղքատության կտրուկ նվազում, որը ես շատ կարևոր եմ համարում եւ ճիշտ ասած համարում եմ, որ դա մեր աշխատանքի ամենակարևոր նպատակն է։ Բնականաբար նոր մարտահրավերներին ավելացել է 100,000-ից ավել բռնի տեղահանված անձանց աշխատանքով ապահովելը։ Այսօր մենք աշխատում ենք միասին, որպեսզի կարողանանք ընտանիքներին առաջարկել լավագույն աշխատանքի հնարավորությունները Հայաստանում։ Պետք է նշեմ նաև, որ Խաղաղության խաչմերուկը ինքը ևս մեծ բարեկեցության եւ նաեւ սոցիալական բարեկեցության եւ գուցե նաեւ արդարության աղբյուր կարող է հանդեսնել, որովհետեւ ընդհանրապես ենթակառուցվածքների զարգացումը ամբողջ աշխարհում եւ նույնիսկ ՄԱԿ-ի 17 գլոբալ նպատակների մեջ կա եւ հիմնական գաղափարը դա ըստ էության մարդկանց աշխարհի տնտեսական բարիքներին ավելի մեծ հասանելիություն տալն է եւ կարծում եմ, որ Խաղաղության խաչմերուկը, որը այսպես ասած միջանցքի իմ կարծիքով անբաժանելի մասը պետք է լինի, եւս կբերի ընդհանուր առմամբ Հայաստանում սոցիալական արդարության
ավելի բարձր մակարդակի։ Եթե փորձեմ, այսպես ասենք, մտքում պատկերացնել, թե ինչպիսին տեսք պետք է ունենա սոցիալական արդարությունը մեր ժամանակներում, բնականաբար արհեստական բանականության հետ համահունչ եղանակով կարծում եմ, որ պետք է եւ շատ ուրախ կլինեմ, որ հաջորդ բանախոսները եւս իրենց կարծիքը հայտնեն այսպես կոչված universal basic income-ի մասին, այսինքն անվերապահ նվազագույն եկամուտի մասին, որը հասանելի կլինի բոլոր մարդկանց, կրթության հասանելիության եւ կրթության որակի մասին, պարենային անվտանգության կոմպոնենտն է շատ կարևոր, որպեսզի պարենային անվտանգությունը լինի բոլոր մարդկանց համար հասանելի եւ տեղի ունենա այն, ինչպես նաեւ բավականաչափ հասցեավորում կլիմայի փոփոխության առաջացրած մարտահրավերներին, սա եւս մեծ մարտահրավեր է եւ սոցիալական արդարության վրա էապես ազդող ֆակտոր։ Այսքանը կուզենայի ասել հիմա, կարծում եմ, որ մենք պետք է ուշադիր լսենք այսօրվա մեր բոլոր բանախոսներին, դա արդեն ելույթ ունեցած հետո, որպեսզի կարողանանք մեր համար լավագույն իդեաները եւ լավագույն գիտելիքները վերածենք աշխատանքային պլանի։ Շնորհակալություն։